Ողջույն հարգելի հետևորդներ, Թուրքիայում սպասվող ընտրությունների վերաբերյալ շարունակում ենք մեր հարցազրույցների շարքը Ռոբերտ Քոպտաշետ, Արաս հրատարակչական գլխավոր խմբագրի, ողջույն Ռոբերտ։ Ողջույն Գեորգի։ Առաջարկում եմ այսօր մեր զրույցը սկսել եւ զրուցել ազատ եւ արդար ընտրությունների թեմայի շուրջ, կուզեի զուտ հիշեցնել, որ ըստ միջազգային տերմինների սահմանման ազատ հիմնականում վերաբերում է ազատ ընտրությունների օրվան, ազատ տեղաշարժին, իսկ արդարն արդեն հիմնականում նախընտրական միջավայրին, հավասար պայմաններին։ Երևի թե սկսենք վերջինից, եթե դեմ չես, կուզեի հարցնել, արդյոք իշխանությունների ուժեղ եւ ակտիվ ռեսուրսների պարագայում մեդիա նկատի ունեմ, ընդդիմությանը որքանով է հաջողվում տեղ հասցնել իրենց ուղերձները հասարակության լայն շերտերին, զանգվածներին, հեռուստատեսության միջոցով եւ այլ հարթակներից, արդյոք կողմերը հավասար պայմաններում են գտնվում։ Այո, ուրեմն պետք է ասեմ, որ միջազգային պայմանները, ինչպես որ ցույց սահմանեցիր, Թուրքիո մեջ այսօր ներկա չեն, այսինքն արդար եւ հավասար ընդրության շրջանը չէ։ Propagandi desagede karozarşavneru havasarutyan desagede bedagan ujere akhbyurneri resursneri kordzelu desagede AKP'n Erdoğan'ın gusaksutyunu artarutyan yev araştimutyan gusaksutyunu polor uji irtserkuni mamulu intarnebes irtserkne yev ir uzats karozsutyunu gırnagor jogovurtin pokhantsel isk intimutyunu voran shusht miadarche zanazan gusaksutyunere pagatsadze գագմը կոալիցիաներ քոյություն ունին, բայց անգախ թիկ որոշումներ ունեցած կուսակցությունները անշուշտ կան, իրենց նեղ պայմաններով pedagan ատախբյուրներին հասանելիություն չունեցած, pedagan հերուստագայաններուն մամնո կորձակալություններուն գողմե արքիլված ցեվոմը ասկարոզ արշավ եւ կամ նախնդրական շրջանը անցնիլ եւ ժողովրդին հաստիլ գիչանան, ուրեմն հավասարության արդարության մասին չեն կնար խոսի։ Իսկ ինչ հարթակներ են օգտագործում հիմնականում, Ռոբերտ։ Ճիշտ այդ պիտասելի, այսինքն իշխանությունը Էրդողանին կողմը փոլոր ինչ որ գա մամուլ երկորս են, կորձակալություններ, սոցմեդիա եւ այլն, եւ անշուշտ այսօր տրամագան աղբյուրներն շատ մեդական կանցեն կորձածելով, հանքիստ գրնա իր կորձը դեսնեն։ Բայց ընդդիմությունը գարկը պոստիկ փոքրիկ հերուստագայաններ իրենց մոտ ավելի ընդդիմական ցախագոմյան քրդամետ հերուստագայաններ, որ անշուշտ հասանելիության հարցեր ունին, եւ կամ ավելի շատ է պետք ասեմ սոցմեդիան։ Սոցմեդիան այսօրվան Թուրքիա մեջ անշուշտ բոլոր աշխարհի համար իզոլյաց, շատ կարևոր է, շատ աստեցիկ է։ Ուրեմն ընդդիմական գուսակցությունները եւ անձերը, քաղաքական թեմքերը գրնան գոր այդ գայանները, այդ ճամփաները կորձածել եւ այդպեսով մարդոց հասնին։ Բայց կներես, դա նաեւ վերաբերում է ժողովրդ հանրապետական գուսակցությանը։ Փոլորին ավարտ իզորի ասկա, փոլորը այդպես են, այսինքն Twitter-ի ճամփով, Facebook-ի ճամփով, Instagram-ի եւ ուրիշ ինչ որ գա սոցմեդիա ըսելով, անոնք կորձածելով գճանան ժողովրդին դարբեր խավերուն, մանավանդ երիտասարդներին հասնել եւ որոշ չափով գրնան քսել հաճող են այդ տեսակետը։ Ուրեմն սահմաններ կան, դժվարություններ կան, անարդարություններ կան, բայց նորենա աշխատությամբ եւ քիչ մնա թերևս գրնան ասել, որ ստեղծարար ճամփաներ գտնելով մարդոց հասնելու գարելությունը գրնան ստեղծել ընդդիմության անունով։ Ռոբերտ, իսկ այս ընթացքում մարդիկ օրինակ կողանում են, կարող են ազատորեն բարձրաձայնել իրենց նախընտրած տեխնացուի մասին, թե այնուամենայնիվ թաքուն են պահում, զգուշավորության զգացում կա եւ գուցե ինչ որտեղ անհանգստանում են իրենց քվեների ապագայով։ Այո, ինչ կասես այդպես։ Երկու տալ գա իրականության մեջ, կան ազատ ցեվով քաչուտյան պետք է ասեմ այս պայմանների ներքև իրենց գամքը, թիլք որոշումը արդահայտող անձեր եւ զանգվածը, բայց որ կամ որ գշոշապեմ, որ կամ որ գհետևեմ ժողովրդին, վախ կա եւ կամ քաշվողներ կան իրենց քվեի մասին խոսիլ եւ կամ իրենց աչակցած քաղաքական գեցվածքի մասին խոսիլ, ուրեմն այդ վախ ունեցողները միշտ կան։ Ատեսագետը գխորիմ թե ընդրական ատ հոլ, այսինքն հարցումներու
որ ինչ որ գուսակցություն որ կան քվեգր նստանալ եւ կան որ տեխնազուն նախագահական ընդրության համար եւ այլն ատտեղի դոգոստերը ատտեսագետը սխալ գրնան լալ որ եթե մարտիկ տելեֆոնով եւ կամ հերացայնով եւ կամ թեմ արդեն եթե մեկը իրենց քվեին մասին հարցնե քաշվող եւ ճիշտը չսողներ սխալը սողներ այսինքն ավելի շատ ասիկա անշուշտ գրնա լալ AKP'in sayın mıydı da mavi AKP'in Yevgam Erdoğan bir de kıvayargam sonları terevis yevo ındırudyan arğın arçev antsin terevis uriş kıvay garenan kordadır. Yes vorbes aysigin intimatil ants huysu unim vor at hartsumneru meçi dogosneren avili partsır bir de illa intimatrutyan kıvayneri bayts anşuş kiç mınas bir de destek. Վերջին 10 ամակներում ընտրությունների կեղծարարությունները համարվում են, որ ավելի քիչ են արվել եւ արդյունքները քիչ թե շատ ընդունելի են եղել բոլոր կողմերի համար։ Պատկերը ընդհանրապես այդպես է եւ հիմա էլ է այդ պատկերը, կարելի է այդ պատկերը տարածել այժմյան իրականության վրա։ Իրականության մեջ պետք է ասենք, որ մինչեւ վերջին դարիներ այդպես էր։ Այսինքն Թուրքիան ինչպես ինչ որքանով որ մենք արհամարհենք Թուրքիա ժողովրդավարությունը ժողովրդավար մտնոլորդը ի վերջո 1980-ներ ընդրուտյան սովորություն ունի այսինքն երբ որ Աբդուլամիտի Շիրչանին անգամ 1980-ին երբ որ սահմանադրական հեղափոխություն եղավ ինչպես հանքիստ ազատ ընդրուտյուններ եղան Անշուշտ հարցեր կային զոր օրինակ 1912-ին 1946-ի ընդրությունները շատ ջնշումներ ու դակ եղած է իտտիհադականների եւ կամ ասենք հանրապետականները այդ ընդրությունները ջնշումով գայացուցած են բայց մարդիկ քանի որ իրենց ազատ խոսելու ճամփաները նեղ են եւ կամ փակ են ընդրություն ժողովուրդը ընդրություններուն շատ դեր կգանքնի եւ թրությունն այդպես մը գազմված է որ թե ընդրության ասենք սրահներուն էր ընդրական արգերուն է շուրջ եւ կամ ատ համարները փրնող թիվերը արցանակողներուն ներս ժողովուրդ այսինքն անոնց գամքին իրականացում մեղով, է եղով գուսակցությունները ամբողջը ներգրավուցիչներ ունին ուրեմն հոն սխալ արդյունք ստեղծել եւ այլն եւ կամ խաղալ թիվերուն հետ շատ թյուրին չէր բայց Վերջին ընդրությունները ընթացքին Էրդողան երբ որ իր ուժը բահելու համար եւ կամ իր ռեգավարությունը շարունակելու համար մարդավատ ընդրության օրը եւ ընդրության քիշերը pedagogan պայմանները կորցածելով մարդավատ երբ որ արդյունքները իրեն հագարակ կերտան նախ Իստանբուլի ընդրության ժամանակ չընդունեց արդյունքը եւ կամ pedagogan կորցակալություններուն դվյալները քիչ մը փոխելով դվավ տելևիզիոնների վրա հարցեր ելան եւ այլ ուրեմն այսպեսի բախմը այսօր կա եթե մարդավանդ արդյունքները մոդելան իրարու ընդունությունը այդ բախը ունի որ կամ արդյունքը չի պիտի ջանցվի եւ կամ թիվերուն մասին գարկմը սխալներ եւ այլն պիտի ըլլան ասա բախմը նե փայց պետք է ասեմ որ թերևս 90% մոտ մասնակցություն մը պիտի ըլլա այսա ցույց կտա որ ժողովուրդը արդեն այդ ընդրություններուն կհավատա եւ կամ ընդրության միջոցով ղեկավարությունը կառավարությունը փոխելու կամքը ունի այսինքն ճիշտ եմ ասում որ ընդրությունների արդյունքները չճանաչելը դա բոլորովին նոր երևույթ է այո այսինքն Իստանբուլի ընդրությունով եղավ 2019-ին ատկե ասկե առաջ այդպիսի երևույթ մը երբեք չի եղած Թուրքիոյ մեջ եւ ինչպես ասի այդ վախը այսօրա իզորի է բայց պետք է ասեմ որ այդպես բան մի եթե այս ընդդիմությունը եթե շահի եւ Էրդողանը չընդունի անշուշտ շատ քաոտիկ մտնոլորտ մը պիտի ստեղծվի ատկերես Թուրքիոյպես լարված երկրի մեջ ինչպես բաներ գրնան լալ չեմ գրնար Երևանայել ամենեն բաց պայմանները անգամ գրնա ստեղծվի հուսամ անշուշտ որպես Թուրքիոյ քաղաքացի եւ Թուրքիոյ մեջ ապրող հայը հուսամ այդպես բան մը չլար Շնորհակալություն Ռոբերտ Շատ շնորհակալություն Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ զրուցում էի Ռոբերտ Քոպթաշի հետ, կուզեմ նշել, որ Թուրքիայի ընտրությունները ավելի նախընտրական պայքարը ավելի սուր է դառնում, որովհետև ըստ տարբեր հարցումների ընդդիմություն իշխանությունների ձայները գտնվում են բավականին մոտ եւ բնականաբար դրա հետևանքով էլ ավելի սուր բնույթ է ստանում նախընտրական շրջանը, իսկ մենք այսուհետև նույնպես կշարունակենք հետևել իրադարձություններին եւ դրանք մեր զրույցների տեսքով մեկնաբանել։
Առողջ եղեք, կհանդիպենք։